Ուզում եք իմանալ, թե ինչպես են ապրում Ստվաստակում Արցախյան դարավոր պատմություն ունեցող գյուղերից մեկի բնակիչները։ Ողջույն բարեկամներ։ Օրը 5-ի Արցախի հանրային եթերում ոգունժարի հերթական թողարկումն է Միրուշենցիների մասին կողտրիկ պատմություններով։ Ուզում են գուշակել մեր երկրի ապագան, ուրեմն եկեք հաչքածենք մեր գյուղերից մեկի բնակիչների մեկ օրվան։ Գուցե սա մի փոքր անհասկանալի թվա, բայց հենց Միրուշենցի Արմենի, Նվերի, Լեռնիկի ու մյուսների ափերի մեջ գոնե մեկ անգամ նայելը պետք ու կոշտուկներից հասկանալ, մարդու շնորհն է մեր ամեն ու վաղվա օրը։ Շենացնելու գաղափարն էլ կարծես այս գյուղի ամեն ծառի ճյուղին, քանդված փողոցի ամեն քարի տակ է թաքնված։ Նա, ով կարողացավ գտնել այդ թան գաղտնիքը, իր հողի ու ջրի տերն է։ Ոչ քեղ մեքենաներ, ոչ ճողպալատներ ցուցադրելու ցանկություն դժվար է գտնել։ Քրտինքով ստեղծած աննշան բանն անգամ նրանց համար ամենաթանկն է։ Միայն զգալ էր պետք այն ոգևորությունը, որ այսպես ասած ներկայացնում էր վերջին տարիների իր ձեռքբերումները։ Անասնագոմում արդեն մեկի փոխարեն մի քանի հորդ կա, իրիկնամուտին գոմն անասունով կլցվի։ Մեկ օրում չէ, որ ստեղծել են։ Փոքր հորդեր են, մեծերեն են դաշտը մարածում, կովերը հերթում են։ Սա փոքր էլի բաշչիկ թողնում արոտի։ Վերածնված հայրենիք կազմակերպության մասին է սկսում պատմել։ Հղի երինջ են տրամադրել, մեկից երկու, երկուսից արդեն բազմապատկվել։ Օժանդակել նշանակում է մարդուն նաև ոգևորել։ Յուղի հերիջի բերալենք, իրեք տարուց հետո մկնորից մի յուղի հերիջի տա։ Պաստորը մկտրը մկշահած, կովնու երկու հորդը մրամամեց։ Դա աշխատողի համար, այդ գյուղացու համար դա իրոք մեծ օգնություն է, էլի։ Մենակ ես չեմ, լիտի ընտանիքներ քանի ընտանիք է, այդ օգնությունը տվալ է, մեկը մյուսին փոխանցել է, պաստորը դրալ է մեծ գործ, մեծ օգնություն նրանց մզտի։ Գյուղացին գոնե մեկ կով ունեցավ, սոված չի մնա։ Այդ 3 տարվա կատուպաները ինքը մեծ բենակ։ Կատուպաները ինքը լա այդ հորտից ամեն ինչից թանկա։ Մարդկա էլ չի, մարդկա էլ լա օգնություն էլ լա լա տվալ է, մեծ օգնություն է, ահա աղջիկին քսակալ, հեսա մեկ է պատրաստում ենք տղայիս ամուսնացնի օգոստոսին, կովերիս բասենա ոչ խարոնիկ մին 30-40, այնա խոխան իրան հետ խոզու բիզնես անում, թե կուզվեշին բենտերնում չի, խոզը պատար մի հենք են չելի, դել շուկան վեր կա ուշ Ղարաբաղ, վեր սոր դապոսիվ եթե հանկարծ սոր մի 50-ատ խոզինի դու կարմ սոր այդ 50-ատ խոզը վաճարիս, վնաս քեզ, իսկ կովը աստոտ տված խոտն ավոտում լի, կատնել տամա, հիպի տասի, երբ որ վաճարես, քեզ խանգարեմ չի, փող կոննա։ Դե էլ ինչպես պետք է երկխոսության մեջ մտնես Միրուշենցու հետ, եթե ոչ գյուղի կյանքի մասին միամիտ հարցադրմամբ, էլ խնդիրներ, էլ ցանկություններ։ Գյուղում օրինակ մարդկա ասում է, շենեմը գործ չկա, չէ, ես սխալ եմ գտնում էդ, շինացուն գործը միշտ կա, եթե շենեմս գործ կա, հիպիալա կարող ասա հետական տարիներին շենեմը զավոդ ալալ, չէ, նույն գյուղատնտեսությունն էլ անուն անաստապահությունն է, մենք է պարկած ու գիզետ էի սանում։ Արցախյան պատերազմի մասնակից երկրորդ խմբի հաշմանդամի համար հայրենի գյուղի ամեն թիզողն ավելի թանկ է, որդուն էլ ամուսնացնի գյուղում կպահի, Միրուշենը թշնամու ճիրաններից փրկված հայրենիք է, ուրեմն պահելը պետք։ Ես Ղազախստանում էլ որ սկսալ եք, եկալ եմ ամուսնացավ էր քիրամ քեսա չէ, մնացալ եմ ստե, բանակում էլ ես այդ գրադի իրան մտարա։ Ես նո մեկ թվին եկան հետևից, որ քնամ բենի գրադի ուստանովքի իրան, ասամ չէի, ես կամ ստեղից մեր տնից դուս եկած ուրիշ տեղ կեցած կամ գրադի իրան, որ մեր սահմանա մեզ գյուղալալ, գլոգով ալ չինիլի, կաբուտը վխեց հաչում, վախ էլ ստի ալի, երկու վախ կա, ձեպ չկա, մարդ եթե վախըմ չի, ուրեմ ինչ-վեր մի թերություն ունե, բայց եթե Որիշ վախը կա, վախը մս, դու կարել, եթե վախեցիր կարելու չես դու կան, որտեղ տա վախը պիս պինա, եթե մտնում ամարդու մեջ վախը, սյո կարել չտու, ուզած շուզած, եթե դղանքյա վախից պախջելու ուզ, բայց էտել ամի պեն չէ, ուժեք պիտի որպեսի վախջուշ ձգտիս պայքարը ձևը մտածիս, ու ծարիս կա, ավշե ոչ պես չպիտի վախերաս, պիտի պայքարի սրա դեմ, դա միշտ տանումա հաղթանակի։ Հնարավոր չէր ընդհատել։ Այս պարտ գյուղացու մտքերի մեջ է մեր պատմությունը, մեր այսօրը։ Սորը բայրա մեր Աբդուր Միրուշենի 2 տասնյակից ավել դղալալ, 2 տասնյակից ավել ստղալալ պաշպանանդ, ուժեղ դա ենեզ դարպասալալ, քանի հազարանուց
մի գյուղում վեր երկու հատ դպրոց ունի, մի միջնակարգ մի պեն թուրքի գյուղը այդտեղ։ Դրա դեմ վեր այդ երկու քիչ փոքր գյուղը դիմացալ են, որնակ տեխնիկա եկալ են դաժե մեր գյուղի վերևից 3 հատ երկու տանկն ու BMP-ն եկալ են, էլի թողալ չի փախալ։ Ուրեմն տամ մեր է մեր գենում նատական տենցալ է, իրոք դիալ էս գյուղը դինլալ է։ 5 թվին պենին էլ էլ լավ հերոսներ էլ մեր գյուղից Ասլանալ էլ, Աբդուր Թեմուր էլ, որ քեցան բլումետ բերաբե։ Ուրեմն դա սվերած են էս Աբդուր գյուղի Միրուշեն գյուղի բնակիչներ սվերան, մի պիտի մնան չտեղափոխվեն։ Դա ինքը մի մս պե վերամոյ թխեց էլ, մի մտներ քանդած էլ, փարկած ու սարկալն լոխապրալն, բայց այն կրվի տարիներին վշվինի քոչաչի մենք էս խաղաղ պայմանները թողում ենք նամ այն պայմանավեր գյուղերին ուշադրություն չդարձնում։ Եթե պետությունն էլ մի քիչ մի թեթև աշկավ նայի գյուղերին, լավ կնալի, օրինակ անցյալը մի գյուղացին մեն չինի, մի շուկան ստեղծե, որ կարի գյուղացին իրան հավինտյունա, միսնա, պանիրնա, պինի վաճարի, հողերի կարի մշակին, մենք նավարոդ ակինամ, օրինակ քաղաքը ապրողին հողը ֆերմեքի ավելի շատ է հիշ գյուղացիներին։ Մերն էլ գյուղը հանց տեղա, հանց պենա, կուրգլի տարեք, սա կուրգլի տարեք կարեք բնության հաշվին ապրիս մեր շենումը, իրոք, ամեն հիշկալի վիտ տարի ծախի, ժամանակի վեր պակաս պրատար որա կեցալը կրմզյուկ ու մեր անտարները լիկտա, կրմզյուկ ու կաղալ ծախալ ապրալ, մորին, պատկերացուրում մի տարի 12 վետրա կաղամ տարա ծախալ, մեր մարդիկ զարմաց էտ, կանուս կարլի ա կաղալ, ես ու ես մեր փոքրիկ դիկին է։ Առ այսօր գյուղում նրան հրամանատար են ասում, Լեռնիկի համար պայքարն ավարտված չէ, այսպես սևացած ձեռքերով օրը սկսելն ու ավարտելն էլ պայքարի մի մասն է, մտահոգություններ էլ ունի, չկա ավելի մեծ վայելք, քան թթայ գուհովում նստելու տեղ գտնելով աշխատավորի զրույցին ու կնդրելն է։ Հեռաստրանը համել չկեմ, բայց ես քանով որ չշարում եք հարցը, սա մին պենկա թա չէ, իտել չկա։ Այդ մաշինին գործնել չկա, որտեղ մոզ հողերչոնիկ ներքևի տարածքում մի տարի ելա, որ տարինի առաջ ելա, որ 4-5 մաշին ելա, հերիք չրա, որ այդ գործը կատարինք, մի մաշին էլ չկշանում տվեր, որտեղ հողչոնիկ դը, գյուղը որ մարդ այդ վղը տուալա ուրիշի, ծախալա, թա վարձակալ մամատուալ, թա դագավոր ավատուալ, ոնիք ուչ, դը համարյա թե ես երկու գյուղից սկի 20 հեկտար հող չունիք, դրա հետ էլ գործը կա ուչ, կարում չկ, հայաց չարում ուք, որ սեզոնա պիտի գործանիք, բայց գործը կա ուչ, երկու հեկտար հող են իմ իզդիվեր, գյուղը տարածքում ուլ ունիք, թեպական շնորված է, ինչ որ է սալա, երկու հեկտար ես տղա, դյուզենա, որ տինին ուչ են պենիմ, որ բողոքիսլի, այլ կու գործ տինի տու անիս, որտեղ պարս հասկանալի է, գյուղի տարածքում ես, լեռնային տարածքում դվայնոյ ծախսերա նստնում, այդ նույն արտը անելի, մի դվայնու ծախսանից վերայից բերքատվությունն էլ դրանք իսնը։ Ինչ ստարը էլ ենք հրալ, թա հիշկանատլան հիչաննան։ Աշխարի երեսին չկա ավելի լավ տեղ, քան քանդված փողոցներով, հին կտրներով Միրուշենն է։ Երեկ արուն են թափել, այսօր ունեն լիիրավ տերը զգալու պատվախնդրությունը։ Հիշկան դիժերին, հիշկան չչարվինք, հունց անիք մին է սամմր երգիրնը, հունց ինի բիդի պայնք ես երգիրի, սամմրնավ, սա սրայց թանք պեն չկա, եթե ես ստի եշմուս չորս կողմուտ զգումուս, դուք որ եկացըք տեմըք, սա որ հինչ բնությունը, հինչ երգիրը, սրահատը ուգ բիդի պայքարինք, պայքարալունք, և ստղաս որիշ տեկին էլի պեն չկա, գուցի բացառությունն են կնի, բայց ջահելներում ժամանակ ընթացքում մի երկու հատ քիննան են գիլանը, հասկաննան են, որ մի է սա ամենելև ապրիլի տղմը։ Մշակովի հողատարածքների խնդիր ունեն, Լեռնիկը բոլոր համագյուղացների անունից է խոսում։ Ներքևում մոս հող չունիք, մեր տարածքում շատ դիժեր է, այդ հողը ինչ կան բողոք կալոնք տուար չէ, տարիների ընթացքում, ամեն նախագահի թեկնածուի հինգիդամամը պատգամավորի որ եկալա, որ մոնք այս տարածքումը կրրեմը կրավող, մոս մարդունա տարածքումը կորապատքինը տարածքումը 400 հեկտար կոլտնտեսյան ժամանակ հողալ է, խացյապը նրան 50 հեկտարը ստղաս ես ազատագրած մեր վղերան 50 հեկտար մոր շենի որտույթ մարդիկ մարդեմի հեկտար, երկու հեկտար արդանին։
Հողի համար պայքարի դաժանությունը նվերը մանկությունից է զգացել։ Պատերազմում զոհված հոր գործը այսօր 3 որդիներ դաստիարակելով հայրենի գյուղը շենացնելով է լրացնում։ Այստեղ ապրելը շատ թանկ է պահանջում, մանկապարտեզ չկա, դպրոցում անցուդարձն էլ պասիվ է, թողնել, որ ծերանա Միրուշենը, աններելի է։ Գալիք Սերնդին էլ կարեցածի չափով հայրենապաշտությամբ են դաստիարակում։ Դե ուրիշի ձև դաստիարակ։ Դե ինչ տեսնում են նեսովրելան էլի։ Ստղած քոչիլի հիշտ էլի, վեր կարիք դիշկակ լիբոյ վախտել քինակ։ Բայց դե մտածում եմ ծնողը ստեկացալ է, ստեկ կարավորալ ու զովալ։ Դե տրահատ էլ ես մացամ շենը մլիվ էր, ոզում չում ես դիշկի համ քոչի իմ քինամի։ Երիտասարդների անունից է խոսում, մտքի դրեցիր, սովաշ չես մնա։ Նավերին բախտ է վիճակվել, օգտվել վերածնված հայրենիքի աջակցությունից, առաջին անասուն ունեցել, արդեն մեծ ֆերմաներ ունենալու ցանկությամբ է լցվել, բայց առայժմ գյուղի միակ մթերային խանութի սեփականատերն է։ Եթե աշխատա Սերանում, շտեղելնի մինա այդ մարդը բորալանալի, ոնակ ես շտեղել կինամ ես կարիմ ապրին, աշկ սվախըմ չլի բեշին պենա, շատ հեյվանըմ պահում, դի չի վերտական լալալի, իլալ չի, դետալող ստեղցալըմ, վեր հեյվան են տամլի, իրեք տարուս, հետո տովալըմ ես ուրյանց, վեր չտի էլ պահալըմ, շտեցրալըմ, կամարը դետ բուտկան տերալըմ, ես ուզանրը մագազին սակիմ, ստվաղից դուար չն Ասան օզամ շարժանը կողքեն սակիմ, ասան հեր մետր հեռը բիդի, հղացան էս կամ մետր հեռը չէ հեռը բիդի պեն, դե ունց հաշի եմ անում շեն են դուս եկյամ, դե թե շեն են դուս բիդի ես մագազի սակիմ, ես ակմ չեն եմ, դե տրահատը իմ հիատումը ստերալում։ Դժվարություններից ընկճվել չի կարելի, նվերի համար սա աններելի է։ Դե շատ կան որ անում չեն, կան որ անում էլն, մեր ամենա դիժերը մերս էս ճանապարհանալի դե եկալք, աստուզ վերջերաս մի հատ հիվանդինի տանումս, Թայդի քշիս մաշինա, հինգիտամ, կարող հեղենի մի պեն կոտրը մնաս հեղենի, էդ հիվանդը մաշինում մրնելի։ Յուրականչուրի համար գյուղի հանդեպ սերը այստեղ ապրելու հիմնավորումը իր մեկնաբանությունն ունի։ Եթե երիտասարդը հոր արածը պահելու համար է արարում այստեղ, ավակ սերունդ ավելի հուզական բացատրություն ունի։ 88 թվականի պարտկոմի տարիներին մի մարդու պես ամբողջ հայությունը ոտքի կանեց, փրկելու Արցախը թուրքական տիրապետությունից, և դա մեզ ամբողջ հայության միասնական ուժերով հաջողվեց այդ գործ կատարել։ Ես ցանկանում եմ նշել, այն ժամանակ, երբ որ մենք ոտքի ելանք, մենք ժամանակ երիտասարդ էինք, հույս ունենք, որ հաղթելով Թուրքին և ձեռք բերելով անկախություն, կապրենք խաղաղ պայմաններում, խաղաղության մեջ, բայց դժբախտաբար մեր երեխաները ևս պատերազմ տեսան 16 թվականին։ Մեր գյուղում ևս փոփոխություններ եղան։ Սկզբնական շրջանը ոգևորություն էր, որ Թուրքից ազատվելով ավելի լավ պայմաններում կապրենք, բայց հետագա հետպատերազմյան տարիներին իրավիճակը դժվարությամբ էր լավանում, թեկուզ ունակ Կոնգրետ Միրուշենում կար որ աճ, ունակ ասում եմ որպես դպրոցի տնօրեն այն տարիներին, ու մինչև 2000 թվականը աշակերտներ աճում եկավ, նույնիսկ դարավ 42 աշակերտ դպրոցը, որ մեր գյուղ համար տա մեծ թիվեր էլի։ Եղավ մի պահ, որ դպրոցը մնացել էր 10 աշակերտ, հիմա այսօրվա դրությամբ կա 14 աշակերտ, որը կարելի ասել, նու գյուղը գոյատևում էլի։ Հույս ունենք, որ կա երիտասարդություն որոշակի գյուղում, թեկուզ քիչ է, ինչ որ մեզ պետք է։ Գյուղ ամրացնելու համար պետք է ունենանք կայուն աշխատանք, կայուն եկամուտ, գյուղը երիտասարդ գյուղը մարդ, որպեսզի գյուղում ապրի։ 40 տարուց ավել մանկավարժի վաստակ ունեցող Վագիֆ Մեժլումյանի հետ շարունակում ենք զրուցել գյուղի պակաս պրատից, ցանկություններից, հիասթափություններից, բայց վերջում բոլորի պես նա էլ լավատեսությունն է վերաբերում։ Հողագործությունը, անասնապահությունը, որ մարդիկ ամեն մեկ ինչ-որ բանով զբաղում է, ну, բայց դա քիչ եկամուտ ապահովում մարդկանց, որպեսզի կարողանան իրենց կարիքները հոգանել, ճիշտ ասած, ամեն մեկը մի բանան, մի ասիկ, մի 2 հեկտար արտե, մի քանի անասունա կամ մի բոստանա, այդ որոշ չափով կա, ապրոստի միջոց կա, ասենք, ну, ապրոստը կա, բայց ինչ ինչ որ հիմա երիտասարդության հետ պահանջում է, նրան հետաքում է, ու կարելի ասել գյուղում ну կուլտուրական միջոցառումների տեսակետից դա նո հազվադեպ երևույթ է, ինչ որ միջոցառում կազմակերպել դրսից մի համերգ բան,
Ների միջալյոց ասեմ, որ ակումնել շատ վատարային վիճակում, այսքան ընդ հնարավոր չի շորբան կազմակերպելի, եթե ճիշտ ուեց։ Դպրոցը եւս 1928 թվականին կառուցած դպրոցը եւ էլի վատարային վիճակում է, բայց քանի որ աշակերտների քանակը քիչ է, դպրոց կառուցելը երևի իրական չէ, էլի պետք է գոնե ունենա մի 30-40 աշակերտ։ Ի միջալյոց ասեմ, 90-ական թվականներին ծրագիր կար, որ պիտի դպրոց կառուցեին Միշել Տանկերետին։ Եկան, նայեցին, չեմ մոռանում նրա բառերը, 19 աշակերտ կար, 19 աշակերտ համար դպրոց կառուցենք։ Նույն իմ սերնդակիցներից մի հատված էլ նույնիսկ քաղաքներից վերադարձավ այդ տարիներին, Միշել Արցախյան շարժումը սկսել, մի պահ ահագին երիտասարդ վերադարձավ, որ 90-ական թվականի երեխաները շատացան, նա մեր սերնդի երեխաներն էր։ Արցախյան հինավուրց այս գյուղում հին ու նոր խնդիրներ կան, հին ու նոր սերունդ, բայց կան նոր ձգտումներ, գյուղի բարգավաճումն է։ Չհեռանանք մեր արմատներից, հզոր Արցախի համար ամուր գյուղ է պետք։